Արդեն ես եմ սկսում անհանգստանալ։ Նորից եմ զանգում։ Չկա։ Լավ, ան ես գնացի, հա։ Եթե իմանայի երեկ եկել էիր, տատիկին կասեի, որ տուն գանք։ Ոչ, Սանջան, այսօր եմ եկել։ Ու մնալ ես։ Հա, մնալու եմ, Սյան։ Ինչ լավ է։ Սոն, ինձ թվում է… Ինչ։ Ինձ թվում է ես գնանք։ Ուր։ Արի, ես դու մտածենք, հա, ուր գնանք։ Ծենցա գնամ, հագնում եմ։ Չէ, արի, որոշենք ուր են գնում, նոր կհագնվես, լավ։ Դու մտածի, ես գնամ, հա։ Այսօր շուտ եկար, պապ։ Դրսում հանդիպում ունեի, հետաձգեցի։ Պապ, ես ու Սոնան որոշել ենք մի տեղ գնանք, կգաս մեր հետ։ Նարեկ, կմենայի ձեզ, բայց գործեր ունեմ, պիտի դուրս գամ։ Լավ։ Ես երկուցե ամեն դեպքում միանամ ձեզ, ես գործերս կավարտեմ ու կհանդիպենք, լավ։ Իսկ մենք բարձրանությունային տեսնեմ ու դուրս գամ։ Անկեղծ ասած չհասկացա քմծի ծաղիդ պատճառը։ Չես լսում, հա՞։ Դու գոնե մեկ անգամ մտածել ես, որ կարող ազրկվես ոչ միայն այդ աթոռից, այլ ամբողջ ընկերությունից։ Հա՞, մտածել ես։ Լսում եմ։ Ահա։ Ճիշտ ասած գնունին տեղում չի, բայց եթե շտապա բարձրացեք Աննայի մոտ, եթե հարկ լինի, ինքը կստորագրի։ Եղավ, շնորհակալություն։ Կստորագրի, հա՞։ Աննան ինչ կապ ունի ստորագրությունների հետ։ Արևիկ, դու ինձ խանգարում ես։ Լուրջ։ Ինչ կապ ունի Աննան ստորագրությունների հետ։ Արևիկ, Աննան ամեն ինչի հետ կապ ունի, եթե տեղյակ չես, ասա տեղեկացնեմ, իմ իմանալով դու էլ ես էստեղ աշխատում, պետք է իմանայիր։ Չհասկացա։ Արևիկ ջան, կոնկրետ ո՞ր մասը չհասկացար, ասա գրավոր տամ, տար տունը կարդա, միգուցե այդպես հասկանաս։ Դու երևի մոռանում ես, հա, որ հայրս վաղուց արդեն էստեղ է, ու ինքն է զբաղվում իր ընկերության գործերով։ Իսկ եթե հայրս էստեղ չի, ապա ես եմ էստեղ ինչ փոխարեն։ Աննա, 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 արդեն հոգնեցի այդ աղջկանից։ Արևիկ, հայրը տա որոշել, որ իր բացակայության ընթացքում Աննան է ղեկավարում էստեղ։ Հասկացա՞ հիմա։ Ցանկացած հարցով դիմում են Աննային, կրկնում եմ, որոշել է հայրը, այսինքն Տիգրանը, հասկացար, ուրիշ հարցեր կան, էլ ինչ բացատրեմ։ Լսի, Աննա ջան, հանկարծ շատ չուրախանաս, որովհետև հավատացնում եմ, քեզ էս ամեն ինչը երկար չի տևելու։ Չես լսում։ Շատ լավ եմ լսում, բայց չի կորաս։ Անի ես սենյակում կլինեմ։ Լսի, դու արդեն բոլոր չափերը տանցել ես։ Թող քեզ չթվա, որ դու էստեղ քեզանից ինչ-որ կարևոր մարդ ես ներկայացնում։ Անի, եթե ժամանակ ունենաս երեկվա թղթերը բերելի։ Ես քեզ հետ եմ խոսում։
Ես էլ ասում եմ, ցանկություն չունեմ քեզ հետ խոսելու։ Այդ դեպքում կարող ես գնալ։ Առանց քո ասելու եմ գնում։ Դե գնա։ Հիմար։ Իզա ինչի չես պատասխանում, վերցրու էլ ինչ կլինի, ինձեմ անհանգստանում աստվածին։ Բաժանորդը անջատել է հեռախոսը, բան գստվում է ռադիոզատկուտիլ։ Հիմա էլ անջատեց, ես ինչ անեմ։ Վայ Լիզա… Ես եմ, գիտեմ, որ տանես, մենք պետք է խոսենք։ Ինչ, նեք։ Պասի մի հատը սիտի մանենք, պաչիկ դուր մամենք։ Ահա, մի հատը։ Պասի, մի հատը սենց հել, ման զերը սենց ամենք։ Պասի սենց ունք։ Գրկի մամային։ Գրկի, ժպտում ենք, ժպտում ենք, ժպտում ենք։ Ապ, մի հատել։ Պասի։ Պասի, այ։ Նատը ինձ նայի սենց։ Արի, ծիչիքները սենց խատ բարձիցրը, բարձիցրը, բարձիցրը։ Ապա։ Ահա, գնա խանա, բարձիցրը։ Պատկերացնում թե ոնց ենք ապրել առանց Արևիկի։ Ես արդեն սկսում խանդել։ Լուր։ Դու մեզ հավասար չես սիրում։ Ես հավասար եմ սիրում, հավասար։ Այդ Արևիկը խոսում է։ Դու ժպտում։ Եվ նեղացած նայում է ինձ։ Պատկերացնում առանց ես ոնց եմ ապրել, առանց քեզ, առանց Արևիկին։ Ու իմ կյանքը սկսվեց այն ժամանակ, երբ որ դու հայտնվեցի իմ կյանքում։ Հետո ծնվեց մեր հրաշքը։ Ու ինչ ճիշտ անուն ընտրեցի։ Նայր, ոնց որ Արևը լինի։ Դու իրոք երջանի կեսինց է։ Մենակ խնդրում եմ ինչն ասա։ Դու էլ ինձ առաջանում է սիրում ես։ Ես կեզ մավելի շատ եմ սիրում։ Շատ շատ։ Հաստատ։ Ես չեմ կարող ապրել արդեն առանց ես։ Դու չես մնա առանց ես։
Իսկ ես չեմ այլ ուզում մտածեմ այդ մասին։ Գիջուկ, այլիս, ոնց եմ սիրում ձեզ, ոնց եմ սիրում։